mi-a despes hosan catanu, inspes vor șat sahun kerpov, hașațin, ujere călnei, sorosacan nere călinein, tevacan, el ca jamana camana despanatună călnei, rireț, arbaniac nerov, iar sunt ari, spes, hangi, se o dechide, jorta, varuțiun, iravun, arjec ner, marca in democrația, e va neva, în baie stratac, berețin, mi, pana, arje hamacarchi vor, ce spes, heratiurum, apacanum, e ca rohațan, piti întunec pe un azere, vor șat, hete voa, ca catil, catil, espes, mese, șat, la vine ca aș hate țin te vacan, jamanac, ca rohațan aș hate, e ce hoc nețin, amenea care vor. Ce hoc nețin, e mi ce verci în catil, mi ce irenț uzați azga corța în patul asi, pai mana ca sran, sa cel ne miuri și că bere in. Orte vine ca aș hate, în amenea, nici bere, hasrele, indran, aș hate, inima, ima se lică ince. Meng, iravung, ciunenc, hans nevelu. Մենք իրավունք չունենք չպայքարելու։ Սա նույնն է, որտեղ հայրենիքը դա է, ծնողն է, երեխան է, հարազատն է, դու ես, ամեն ինչն է։ Այսինքն մենք ասել ենք նրան, ոնց որ չպայքարես քո ապրելու համար։ Մենք ասել ենք այդ փուլին, ճիշտ է, հիմա թուլացած ենք, հիմա իրենք շատ հզոր էսպես հարցակվել են, իրենք ամեն շատ բարդ վիճակում է հիմա անդիմությունը, ես էլ եմ էստեղ քննադատում, բայց ինչ անեն այս այլանդակությունները իրենց ներելի է նույն արևմուտքի, նույն դեսպանատների բոլորի կողմից։ Համաձայն եք, թե չէ։ Ծեծ ու ջարդ կկազմակերպեն, քրեական գործեր կանեն։ Երեք, երկու օր առաջ այստեղ հյուր ունեի, ինքը այնքան պինտ տղա էր, որ եթերում չպատմես, թե ինչ են արել։ Այդ տականքներես ինչ եք անում, բանտում ես մարդկա։ Դու գիտեք ինչեր են անում։ Ուղղակի ինքը այնքան բանն է, չէր պատմում, որ ամիս ու կես միայնակ թույլ չեն տալիս ինչ-որ մեկին տեսնել, ինչ ստորացուցիչ պայմաններ, ինչ սառնամանիքի մեջ, ինչ բանը, փորձում են են մարդկա խելագարության հասցնել մարդու չտեսնել, լսեք ինչեր են անում սրանք, որ դուք պատկերացնում եք այս նախկինումներ մը դեսպանատները բանը խժռել էին, ինչ ամեն ինչ ամեն այլանդակության գնում են, մենք այս վիճակում ենք, բայց մենք, սա էլ ասեմ ու խոսքը փոխանցեմ ձեզ, պարոն Ազարյան, մենք իրավունք չունենք միևնույնը հանձնվելու, անգամ իրենք էլ այս տհասները այդ գիտակցումը չունեն։ Հիմա ինչ որ ես այս բառը արդեն ազատ պիտի օգտագործեմ, էլի թուրք էս ինչ, թուրք, որտեղ ասում է թուրք բառից մենք չենք նեղանում։ Անգամ իրանք չեն գիտակցում, որ այս պայքարը նաև իրենց համար է, որտեղ եթե մի քիչ պատմությունը իմանան, այն նույն հայերը, որ ասել են մենք թուրքերի հետ կարող ենք, մի հատ 24 տվին, մի հատ 41-ին, մի հատ 45-ին, 73-ին այդ նույն Թուրքիայում ստորացրել են, ձեռներից ամեն ինչ խլել են, սպանել են, նվաստացրել են, այսինքն եթե ձեզ թվա, որ դուք ստրուկ, նվաստ, այսպես թրքահպատակ եք, գնում եք իրենց ոտքի տակ ձեզ ներելու են, դա չի լինելու, գալի է պա, որ ձեզ էր, ձեր որդին էր, այսինքն իրենք այս պայքարը նաև, չգիտեմ, չէի ուզենա այդպես, բայց ստացվում էպես, որ նաև իրենց համար այս պայքարը, որտեղ ես թվում է, թե իրազմը կստացվի էլի հարաբերություններ բան կարգավորել։ Քիչ առաջ էր ցեղասպանության մասին է խոսել եւ ասել է, ես չգիտեմ, հասցրեցիք պարոն Նազարյան, խնդրեմ, երևի սկսենք այդ կետից, խնդրեմ։ Ես շատ խորքային խնդրի անդրադարձակ, շատ խորքային, թե ինչու ենք այս վիճակում, ենք, որովհետեւ մենք զգոն չգտնվեցինք, մենք թույլ գտնվեցինք ոչ թե ֆիզիկական առումով, այլ ծուլացանք եւ երբ որ մեր մեջ ապրում էին մարդիկ, տարբեր երկրների ազդեցության գործակալներ կամ ուղի գործակալներ, եւ նրանք անում էին մի կարեւոր գործ իրենց համար, մեր համար շատ վատ գործ, իրենք մեզ բոլորիս սովորեցնում էին կամ ներշնչում էին կամ հիպնոզացնում էին ատել մեր երկիրն ու հայրենիքը, ատել, չսիրել, դա շատ հետաքրքիր ձևով էին անում եւ որ ազդի բոլոր մակարդակների ուղեղներին։ Ես մի բան ասենք, բոլորը դեն նկատած կնեք, որ սկսած ինչ որ մի թվականից ամենատարածված արտահայտությունները, երբ որ երկու երեք հոգի միմյանց հետ խոսում էին, հետևյալներ. «Այս երկրում երեխեքի համար, այս երկրում երեխեքի համար ապագա չկա, չէ, այս երկիրը երկիր չի դառնալու»։ Ասեցինք առանց մտածելու, աշխարհի ամենալավ երկիրն է մեր երկիրը, որտեղ կարող ես ջուր խմել, որտեղ կարող ես ձնագնդի խաղալ, ամառը տաքանալ, որտեղ կարող էիր գնալ, ու հիմա էլ փարկացու, կարող ենք գնալ Արցախ եւ էվկալիպտի ծառեր տեսնել, արմավենու, հիմա կասեն էվկալիպտի շատ
նման շատ գեղեցիկ արմավենիներ տեսնեինք Արցախում, կարող էինք գնալ բարձանալ, հիմա էլ կարող ենք գնալ, բայց մեզնից դա խլեցին, ինչ իմաստով։ Մենք այն ինչ որ ես ամփոփեմ, անցնենք ավելի առօրյական խնդիրների։ Ես երբ որ դուք էլ չեք պատկերացնի, թե սա ինչքան կարևոր է։ Չէ, ես ուզում եմ ասեմ, որ մեր հայր ես ինձ հետ, իմ ընտանիքի հետ այս ամեն ինչը որ եղավ, անցավ, շատ խորքային բաների մասին եմ սկսել մտածել, որը ցավոք առաջ, ասենք, առօրյայի բնույթով չէի մտածում։ Հայրենիքը ինչ էի վերջո։ Ինքը նյութ չի հայրենիքը։ Հայրենիքը նյութ չի։ Հայրենիքը միայն հողը չի։ Հայրենիքը միայն մեր ֆիզիկական ներկայությունը չի։ Հայրենիքը ավելի շատ կարևոր բան է։ Հայրենիքը դա Աստծու մի մասնիկն է, որ Աստված տվել է այս ձևով մեզ, հետո որ ստուգի մենք ո՞նց ենք իր նկատմամբ։ Դա Աստծու մասնիկն է, որովհետև այս մեզ Աստված է տվել։ Ինքը տվել է, որը խնամքի կարիք ունի, ծնողն էլ չէ, մեզ սնում է, բայց հետո խնամքի կարիք ունի։ Եվ մեր երկնքի դատաստան շատ կարևոր է լինելու, թե մենք մեր ծնողին ոնց վերաբերվեցինք, ոչ թե այ հիմա մեր հայրենիքը ունի հոգացության խիստ կարիք։ Մենք ասելու ենք, հիմա ես էլ պատմեմ, որ մենք իմանանք, մենք ինչ հանրության մեջ ենք ապրում։ Շատ դժվար է այսպիսի հանրության մեջ ինչ-որ լավ բան անել։ Ինձ ծանոթացնում են, չէ, չէ, դա հանձնում, թող մոռանան, դες բան չի լինելու, մենք հաղթելու ենք, ես վստահեցնում եմ ձեզ։ Մենք նկատի ունեմ, հայ ազգը հաղթելու է, Հայաստան երկիրը հաղթելու է, բայց ասեմ, որ ինչ տարժանակիր աշխատանք պիտի անենք այս փուլը հաղթահարելու համար, որովհետև մեզ մոտ ապրում են շատ տարօրինակ մարդիկ, ինձ ծանոթացնում են մեկի հետ, ասում են շատ լավ երիտասարդ է, հայրենասեր, դե մի քանի բառ ենք փոխանակում, հետո այս մարդը ասում է, գիտես, ես կարծում եմ, որ պատերազմից հետո մեր տնտեսությունը երկար ժամանակ չի վերականգնվի, դե ասում եմ, այո, որովհետև հսկայական կորուստ ենք կրել, դա ճիշտ է։ Ասում է, դրա համար ես մտածեցի, որ քանի որ մեր տնտեսությունը շուտ չի վերականգնվի, իմ 13 տարեկան տղան Հայաստանում դժվար Rolls-Royce քշի։ Դրա համար ես որոշեցի, մարդա $21,000 տանք ինչ-որ մեկին, մեզ Մեքսիկայի սահմանով անցկացնելու Ամերիկա, որովհետև Ամերիկան ինձ թվում է իմ տղան մի օր Rolls-Royce քշի։ Ես ձեզ վստահեցնում եմ, մտեղ էլ չգիտեմ ով է, բայց ես ձեզ վստահեցնում եմ, այդ սատանայական մտքերով մարդկանց որդիները չեն քշում։ Իհարկե չի քշելու, վստահ եմ չի քշելու, բայց ես այս ինչի եմ պատմում, ժողովուրդ, այս երկիրը, աշխարը, այդ նյութը չէ, Rolls-Royce-ը չի, դա վերջինաշխով որևէ նշանակություն չունի։ Այ խոսեք, ասենք, անկեղծ, այն լուրջ գիտակից մարդիկ կամ, որոնք շատ մեծահարուստ են, որոնք ձեզ կբացատրեն, որ X գումար ունենալուց հետո կյանքում ոչինչ չի փոխվում։ Շատ է այդ գումար, բայց մենք ինչ պիտի անենք։ Այսօր ես չեմ ուզում անդրադառնալ Նիկոլի մտքերին, անկեղծ եմ ասում, ինչու, որովհետև ես միջև, տեսեք, չէ, տեսեք, վտանգավոր տերցը, Անժելա ջան, թույլ տուր, ես ասեմ, ինչու չպետք է անդրադառնանք։ Ես միջև այստեղ գալը Երևանից, երբ որ ես գիշերը ուշ ժամի եկա Երևան, ուզում եմ տեսնեմ Facebook-ում ինչ կա, եւ գիտեք ինչ, հերթական անգամ նրանք, ովքեր իրենց համարում են, որ իրենք Նիկոլի հակառակորդ են, այս իշխանությունների հակառակորդ են, լծվել էին Նիկոլի ու Աննայի լուսանկարի տարածմամբ։ Իհարկե, ես չգիտեմ ինչ են գրում, այ այս ինչեր, այ այն ինչեր, բայց իրենք տարածում են այն լուսանկարը, որ իրենք իբր քայլում են Երևանի փողոցներում։ Իրենք այսպես, նրանք շատ, դուք ասեցիք ձեր նախնական խոսքում, որ շատ ուժեղ, լուրջ աշխատանքատար, դա էլ աշխատանք։ Ես ցավում եմ, բայց ես այսքան ասում եմ իմ ընկերները, իմ
չգիտեմ, բարեկամներ ասեմ, համախոհներ ասեմ, ես օրինակ ինձ մոտ արգելել եմ լուսաբանել իրենց միայն խիստ վտանգավոր զարուրելի բաները, որ զգուշացնեք, թե ինքը այդ լուսանկարը դրեց բացառապես մի նպատակով, տարածվի, տարածվում է, նա ուժեղանում է, տարածում ենք, չէ 100%, այսօրվա իր մտքերը, ինքը ընդամենը ասում է, ինչ-որ իրականացնում է այս ընթացքում, ինքը իր իշխանության գտնվելու ժամանակ, իր վարած քաղաքականության հետևանքով, իր պայմանավորվածությունների, բանակցությունների, հայտարարությունների, ոնց ուզում եք ասեք, մեր երկիր աղետ, ավել պատերազմ բերեց, մնաց մի մաս Արցախից, հիմա ինքը ուզում է ընդամենը, ոչ թե ինքը անհանգիստ է Արցախի համար, Հայաստան 1000 քառակուսի մետրել Հայաստանից է տվել, ժողովուրդ, չկա Հայաստան ու Արցախ, կա Սյունիք, կա Արցախ, չէ, հայաստանցիների մեջ մտցրել են, որ առանձին է, դրա համար պետք է իրաց առանձին էլ ասես, այդ որ դուք այտենց դողդողում եք, ձեր հատվածից էլ են տարել, ուրեմն, չնայած էլ պարզվեց, էլ սուտա, ես մի բան ասեմ, ուրեմն, այդ օրինակը բերեմ, պետք է անկեղծ խոսանք, որ մեր մեջի ախտերը, ուրեմն, մի Վարդենիս ցիկին Երևանում կենցաղային ինչ-որ մի հարցի քննարկման ժամանակ անկեղծացավ խանութներից մեկում, որ ինքը Վարդենիսից է, և երբ որ մի այլ կին իրեն ասեց, դիկին, իսկ դուք ինչու ձեր տանը չեք հիմա և ուզում եք Երևանում բնակվել, ասում է, ես որ հիմար չեմ, գնամ Թուրքի բերան ապրեմ, հասկանում եք իրենց համար, ախր իրենց ծննդավայրն էլ հայրենիք չի, այդ տեսակի համար, մենք ես 30 տարվա սխալներից մեկը էն էր, որ բոլոր ղեկավարները այս ժողովրդի ու ազգի մասին բավական լուրջ կարծիք են ունեցել, անկեղծ եմ ասում, իրենք չեն մտածել, որ ոնց կարող են մենք մեզ հարկ համարենք, մարդուն բացատրենք, թե հայրենիք ինչ լավ բան է, պետությունը ինչ լավ բան է, մտածել են, որ դա գիտակցում է, հիմա մի այլ բան, իհարկե, շատ կարևոր հարցի մար, ինչ հայրենիք են մարուկներից հասկսում, շատ կարևոր, ասում են, են լույսերը վառեցին, տոնածառը, քաղաքի լույսերը վառեցին, Եվրատեսիլ արեցին, շատ, քարերը, հիմա ոչինչ, Անժելա ջան, բանա էլի, մի 600 000 անցք են արել, ոչինչ, հիմա կքանդեն, ուրիշ են կսարկեն, դա ինչ խնդիրա, խնդիրը կարևոր էսա, մարդը, մարդիկ հիանում են, նայում են, հաճելի աճել լույսերը, ինչ-որ մեկը, չէ, դա հաճա, երբ որ դու, ուրիշ բան եմ ասում էլի, ավարտեմ, սիրուն է, ընդունում եմ, ընդունենք, չէ, սիրուն է, չէ, չէ, ենթադրենք, Անժելա, ենթադրենք աշխարի ամենալավ դիզայնով արված լուսավորությունը, ես էլ չեմ ավանում, անկեղծ, ուրիշ բան եմ ասում, մենք ընդունենք, դա շատ սիրուն է, խոզի ճաշակը, ասում եմ, ընդունում ենք, որ աշխարի ամենաանթերի լուսավորությունն է, բայց մենք մեզ դա թույլ կտայինք, եթե մենք այս համարենք մեր ընդհանուր տունը, ոչ, թույլ չենք տա, սա մեր ամոթն է ասկայի, սա մեր… Դուք ու երեխու ձեռը բռնած տանում ես այնտեղ, դու չես հասկանում, որ Դավիթ Արուշանյանի 4 երեխեն առանց հայրը, ուրեմն, ես… Դու չգիտես այտենց 20,000 երեխա առանց հայրը, ինձ որ ասեցին… ասեցին, դու դեմ ես տոնածար դնելուն, ասում եմ ես տոնածարին դեմ չեմ, համբողջ հարց են այդ տոնածարը, ոնց ես դնում, որտեղ ես դնում, ում համ, ոչ, Անժելա ջան, չէ, չէ, ես ուրիշ բան եմ ասում, այդ տոնածարը, դա կենածարի իմաստնա, խնդիր է սա, մեր երեխեքը, երբ որ այսօր մեր կողքին ապրում են շատ-շատ երեխաներ, ցավոք սրտի, որոնց հայրերը զոհվել են, ապրում են երեխեք, որոնց ավակ եղբայրներն են զոհվել, այդ երեխեքի համար, իհարկե երեխուն մենք, երեխեքը մեղավոր չեն, որ մենք ենքան, չգիտեմ ինչ եղան, որ թույլ տվեցինք, որ այս ամեն ինչը լինի, երեխեքի համար կարել էր երեխեքի համար, այդ երեխեքի համար, մենք տանը, եթե երեխա ունենք,
չգիտեմ, ես միշտ այդ օրինակն եմ բերում, ահա, ես դա եմ ասում, մենք, ես մտել եմ հերոս զոված Արթուրի տուն, երեխեքը անցած տարվա, նոր տարվա Շեմին եմ ասում, երեխեքը 10 տարեկան, 12 տարեկան, տատը մոտեցավ, ասում է, հարգելիս ասում է, մղկտում եմ ասում է, նոր տարի է գալի, երեխեքը դեռ այդ ժամանակ իրանց խոր մտածում էին, որ կգտնվի, ես չգիտեմ, ոնց այս հասարակությանը բացատրեմ, որ այդ երեխեքը ասում է, տոնածառ են դրե փոքր այսքան, ու երազանքներն են գրել, ինչ են ուզում, նվերներ են ուզում, բայց այդ տոնածառը, այդ այն, որ նամակ տարածվեց, ես հիմա չեմ ուզում այդ նամակը քննարկեմ, այդ նամակը ես օրինակ եթե ինձ հարցնեին, չէի տարածի, որովհետև իրականում երեխեքը շատ ավելի են, քան այդ նամակում էր արտահայտված ինչ-որ բաներ, ինչ ազգում, երեխեն ձմեր պապից, որ մարմինը չի ուզում, երեխեն ձմեր պապից հորն ա ուզում, հասկանում եք, դա այնքան բանալ, երեխեն, երեխեն, այն տեղի տունն էր, լավ թե այստեղ չնաց, այստեղի տուն ավելի մեծ ու գեղեցիկ, ասում է, չէ, այնտեղ, այնտեղ պապան կար, բա ես, ախր մենք ոնց կարանք անտարբեր ապրենք, ասենք, դե ոչինչ, հիմա իրանց հերը զոհվելա, զոհվելա, իրա որդին զոհվել, բայց այս վարչախմբի ամենամեծ հանցագործություններից մեկը նայա, մարդկանց անդադար կոդավորում են, ասում են, արա դու հանգիստ ապրի, գնա քո քեֆը, չէ, քո քեֆը արա, հո գեղամի տղեն, քո տղեն չի, հո հայկազի, Զավենի տղա, հայկազը քո տղան չի, հո Բորիկի տղա Գևորգը քո տղան չի, որ զոհվելա, դու ուրախացի, այդ կոդն ա գնում, Անժելա ջան, ցավոք սրտի, ես անդադար ուզում եմ խուսափեմ այդ բախումից, տարբեր այդ աշխարհանկալումների, բայց ոնց որ Արմեն Լերան ասում էր, ես ցավոք, պետք է ձեզ հասկանալ, ես մի օր ստիպված եղա գրեմ, որովհետև արդեն, բայց գիտեք, երբ որ ես ամսի են, չգիտեմ որ օրն էր, որ այդ լույսերը պետքա վառեին տոնածառի, փորձում էի ճանապարհ գտնեմ տուն հասնելու, և որոշեցի մետրոպոլիտենով գնամ, և ես բախվեցի այդ հասարակությանը, որոնց վերջին անգամ տեսել էի հունիսի 20-ին ընտրությունների գնալուց, դրանց դեմքերը ուրիշ ձև են, նրանց աչքերը ուրիշ ձև, նրանք տնից դուրս են գալիս շատ հազվադեպ, դուք իրենց սովորական կյանքում չեք տեսնում, այս մեր կյանքում, այս որ հիմա մենք առօրյայ, մենք տեսնում ենք մեր նմաններին, չարչարվող, տանջվող մարդու, ես վախենում, ասենք, գիտես, դու իմ մասը չես, եթե իմ ցավը քոնը չի, եթե երկիրը քոնը չի, եթե ես ամեն ինչը քոնը, ինչ գործում ես դու իմ հետ, ես հիմա անդրադառնամ, Անժելա ջան, ես չեմ ուզում, ես ուզում եմ այսօր եկել եմ, ոչ թե ես խոսեմ քաղաքական այս կամ այն հարցից, ես ուզում եմ եկեք անկեղծ խոսենք մեր հանրության թերությունների, ախտերի մասին, առանց այս խոսելու, քննարկելու փոփոխություն չի լինի, գոնե այս զրույցից, իհարկե ես հիմա գիտեմ այնտեղ տակը գրմեն այս ինչ, այն ինչ, այն ինչ, այն ինչ, ոչ, բոլորը ողջունում են, հիմա ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ես իրանց ֆեյքերը քննած են հիմա, ես ասեմ, հետո մենք պետք է խոսանք, հիմա երբ որ ազգային ժողովում ես խոսում եմ, ես մի քանի օր առաջ, դա շատ այնքան աշխարհընկալումների բախում տեղի ունեցավ, ես ասում եմ, այո, եթե մենք ուզում ենք հետևություն անենք այս ամեն ինչից, մեր ամեն մի քայլը անելուց, ամեն մի քայլը, թեկուզ և պարզ հարց խնդիրալ դրված, մեծ հարցադրած, մենք մեզ բոլորս պետք է հարց տանք, երկնքից մեզ նայող տղերքը կողջունեն այդ քայլը, թե չեն ողջունի, ամենա, ու այդ պահին քննարկվում էր հարցը, թե ինչու եք ներքին գործերի մասին, այդ ներքին զորքերի մասին օրենքի նախագծում, որ ոստիկանը ինչպես պետք է զինված լինի, ռետինի մահակի փոխարեն գրված է մահակ, այսինքն տեսականորեն թույլ է տալիս, որ
ինքը մահակը ինչ ուզում է լինի։ Իհարկե, նախարարության ներկայացուցիչը բացատրում է, որ կարող է լինել կաուչուկից, չգիտեմ ինչից, բայց ինքը, երբ որ դու այդ բառը չես գրում, դե ինքը կարող է փշալարի, երկաթից, փշալարից, ծանր փայտից, չգիտեմ ինչից ասես, տեսականորեն կարող, այո։ Եվ այդ քննարկման ժամանակ ես ասում եմ, այո, եւ նույնիսկ այդ մահակը բառը հանելուց, ռետինե բառը հանելուց, դուք պետք է մտածեիք այդ տղերքը ինչ կասեին այդ մասին, ու հետո կոչ արեցի, քանի որ անդադար ասում են դուք շահարկում եք, շահարկում եք, ասեցի, այո, ես կոչ եմ անում չշահարկել ոչ նահատակ տղերքի անունները, ոչ նրանց ընտանիքներին, ու ասեցի առաջին հերթին այդ կոչը անում եմ համապատասխան ընտանիքին։ Հետո ելույթ է ունենում Ալենա Սիմոնյան եւ ասում է, ես ստիպված եմ անդրադառնալ, ասում է, գիտես, ոչ, ասում է։ Ինչու՞։ Ոչ, իրանք չպետք է որոշեն։ Իրանք ինքն չի պետք է որոշեն, ինքը չի ընկալում, ես ինչ եմ ասում։ Ինքը ասում է, ո՞նց պիտի այդ տղերքը որոշեն։ Ինձ մեզ զարմանում եմ ձեզ, պարոն։ Որ զարմանում եմ, հա, դե մի ամիս մարդ եմ, էլի, ու հետո էլ ասում, հա, ու հետո էլ ասում, չկարծես ասում, որ տխուր ձայնով ես խոսում, ուրեմն դու ճիշտն ես ասում, գիտեք, հա, աշխարհընկալումների բախում տեղի ունեցավ այդ բանը։ Դուք ասում եք, մենք պետք է իրանց հետ էսպես, ի՞նչ է։ Չէ, չէ, ելի եմ ասում։ Որ տեսակի։ Դա ամենադժվար աշխատանքն է։ Բա, ազգը։ Չէ, հիմա վերա անցնենք այն կարևոր հարցին։ Այս հասարակությունը, գիտեք, երբ որ դու մեղք ես ավելացնում, ինքը դա հետևանք է ունենում, որովհետև մեր տանը, հարևանի տանը, իմ ընկերոջ տանը, հիմա ես հարց եմ տալիս, մենք նոր տարին ո՞նց ենք նշում։ Նոր տան կամ ցանկացած, չգիտեմ, տոն, ծննդյան օր, ինչպես ենք նշում, երբ որ մեր տանը ունենք զոհված տղա, մեր տանը ունենք գերի, մենք ո՞նց կնշենք, այ հանրությունն էլ այդպես պիտի նշի, գիտես, եթե ես ամենով հանդերձ չի նշում, ես գործ չունեմ իրար հետ, այսօր ես մեր փոքրիկ գյուղը Կիրանցը, առաջին Արցախյանի ժամանակ, որը նաև ամբողջ սահմանի երկակի, մենք ունեցանք 10-ից ավելի զոհ։ Փոքրիկ գյուղը առաջին Արցախյանի ժամանակ, այո, ինք այնտեղ շատ ակտիվ մարդ, բայց նաև տղեր կային, մասնակցում էին նաև Արցախյան պատերազմին, իսկական հերոսների նման, բայց գյուղը ոնց էր ապրում, ես էլ հիշում եմ 90-ականներին, հետո պատերազմը ավարտվեց, արդեն պետք է ամուսնանային, ինչ որ մեկը նշանվում էր, գիտեք ոնց էին անում, գնում էին այդ զոհված ընտանիքի տուն, ասում էին, ընկեր, ասում էին, մեր երեխեն ամուսնանում է, ո՞նց հանենք այդ հարսանիքը, ի՞նչ հանենք, քաշում էին ընդհանուր որոշում, այդ պատերազմից հետո, այ գյուղը, փոքր գյուղեր, մեծ գյուղեր, մետև միջև էդ էլ կար, իհարկե, որ տեսնեն, այսինքն համայնքը առողջ կյանքով էր ապրում, իրենք ասենք մեկը իրան թույլ, գիտեք, այն որ ասում է, համայնքից կվտարեին այդ մարդուն, ուտեց գյուղը, առողջացավ, նոր երեխեք ծնվեցին, բայց հիմա տեսեք իրանք ինչ են անում, ինքը մի հատ այլանդակ կողմից հասկսեց, ուրեմն այս տոնածառը, եկեք ուրախացեք, անային նամակները, եկեք ապրեք, մի սկացեք, այս սկացող մամաները, սկացող իրանց խնդիրը էս է, իրանց խնդիրը տղերքի հերոսությունը մոռացության տալ, բա մենք ինչ ենք անում, մենք ես գործ եմ անում, չէ, ես ինձ ու քեզ չեմ ասում, էլի, ոչ է մեր շատ ակտիվ պայքարող ընկերներ, այն մնացածի, որ ես գիտեմ շատերը վառվում են, տանջվում են, բայց քայլ չեն անում, իրենք ոնց որ լուր տարապեն ու տանջվեն, ինձ զանգել է հերոս տղերքից մեկի հայրը, այդ ազգային ժողովի միջադեպից, կիսաարտասված, ասում է, Գեղամ, ինքը մեզ բոլորիս ասեց, քեզ չասեց, ի՞նչ անեն այդ խեղճ ծնողները, քիչ են, չէ, չէ, ծնողների համար չեմ ասում, ախր այդ ծնողը գիտես ինձ ինչ ասեց, ասեց, հո մենակ դու չես դենց, ասում է, այն օրը գնացել եմ մարզպետարան, Արմավիրի մարզի մարզպետարան, ասի ինչ որ հարցով, ասում է, ասեց, արդեն շատ ես առիթավորվում քո կարգավիճակով, հասկանում եք, մենք դա հանդուրժում ենք, այդ ասողին, չգիտեմ,
պետք է այդ պահին չգիտեմ ինչ անելու, հասկան մեկ ինչ ասում, այդ մարդու 20 տարեկան տղան բոլորիս համար զոհվել է, որ հետո իր հորը ասեն դու առիթավորվում ես, հա, ես ենք մենք, սա է հայ ժողովուրդը, հիմա մենք բան են անում, իրենք ավելի բան են աշխատում, հիմա դու տես իրենք, նախ մի 3-4 ամիս առաջ այսպիսի ինֆորմացիա գրած, որ իրենք հրանգավորել են, պատերազմի մասին ոչ մի խոսք, զովասների մասին ոչ մի խոսք, գերիների մասին ոչ մի խոսք, դու կարծում ես այս տոննածար, չգիտեմ, եվրատեսիլ ես հենց այնպես է, պատեր, այս ամենի չէ դրա շարունակությունն է, Անժելա, ուրեմն ասեմ շատ օրինակ, 12.5 միլիոն դոլար աղքատ Հայաստանի բյուջեից հատկացրել են, տվել են Եվրատեսիլի հեռարձակման ծախսերը։ Եվ որ Սուրեն Պապիկյանը նստում և ասում է, մենք մի հատիկ զենք ձեր չենք բերել և մյուս ազգակործան պատուհասը ասում է, մեզ ուզում են ցեղասպանել։ Ուրեմն ասեմ, էսա շատ կարճ, այդ դրանեք անդրադառնամ, 750,000 բացի այդ 12.5 միլիոն, 750,000 դոլար հատկացնում են Երևանի այդ տոնածառի լույսեր, համերգներ, դուք հասկանում եք, աղքատ Հայաստանի համար, աղքատ ցեղասպանության եզրին կանգնած, իրավերանով ասում, ցեղասպանության եզրին կանգնած, ուրեմն մեր ազգը ի տխրություն մեր թշնամիների և բոլոր նրանց, ովքեր երազում են դրա մասին, ոչ ցեղասպանվելու է, ոչ էլ ենթարկվելու է ցեղասպանության, հիմա հարց կասեք, ինչու է այդ մասին այդքան խոսում, գիտեք ինչու, որովհետև ես ինքս համոզված եմ, որ 20 նոյեմբերի 9-ին ընդհատվեց ուղղակի ամբողջ Արցախը հայաթափելու նախապես մշակված ծրագիրը, հիմա մտածում են, ասում են, ինչ անենք, հիմքեր են նախապատրաստում, ասում են, ցեղասպանության վտանգ է ձեր գլխին կանգնած, որ հանկարծ եթե ստացվի, իհարկե վստահ եմ, չի ստացվելու իրենց ծրագիրը, ո՞նց անենք, հայրին համոզենք Արցախի, ընդեղից դուրս գանք, մենք է ակտիվ տեղափոխենք, որ ասենք մենք կանխեցինք ցեղասպանությունը, այետա, թե չէ ինքը անդադար մեկ դայա, մեկ էլ էնա, որ ինչ որ թուղթ ստորագրի իր կարծիքով, ասի բա փրկեցի, դա պրիմիտիվ տրյուկ է, բայց աշխատող տրյուկ է, բայց ես ձեզ ասեմ, ոչ մի թուղթ չի ստորագրվել, ոչ մի, ոչ մինչև 6 տարի, ոչ հետո, որովհետև այդ թղթի ստորագրում է Ադրբեջանին, կարող է տարօրինակ տվել, բայց ձեռնտու չի, սենց իրանց շատ լավ է, իրենք անթադ ճնշում են, թուղթը ստորագրեն դրանից առաջ դելինդացիա, դեմարկացիա, եթե արվի, նշանակում է, չէ, նաև այս հարցը կա, սահմանների ճշգրտում պիտի լինի, ներեղություն, հակառակորդի մետը Հայաստանից տարելը հավաքվում է, և ոչ միայն, հա, այդ 1000-2000 քառակուսի կիլո, և ոչ միայն, այո, ինչի պիտի ինքը ստորագրի, ախորժակը բաց, այստեղ հասները ասում են, զենք չունենք, տրամադրված են չեն զենք ձեռք բերելու, ոչ այդ ասում է, պարոն Նազարյան, որ միայն պարգև ավճարների գումարով, կարելի է ամբողջ պաշտպանակամանի զենքը գնել, միայն պարգևավճարի գումարով, պարգևավճարի, ես իմ, եւ ինքը կանգնում ասում է զենք չունեի, իմ բերած նոր Ադրբեջանը հարստանում ասենք, Անժելա, իմ բերած նոր այդ թվերը ընդամենը, այդ 13.2 միլիոնը, ինչ կարելի է ձեռք բերել, ձեռք բերելու համար չեմ ասում, ընդամենը այդ գումարով շատ բարձրակարգ պաշտպանական համակարգ կարելի է կառուցել, չէ, ոչ թե զենքով, այլ պաշտպանական գիծ, այնպիսի իր ամեն ինչով կարելի է կահավորել, որը շատ խիտ հագեցվածությամբ Մեղրից միջև Մռավի լեռնաշղթա մեր երկրի սահմանները ամուր կպաշտպանենք, հիմա ես ուզում եմ մեր հանրությունը, այն որ ասում եմ այն որ ասում եմ բա մեր սիրուն տոնածառը, բա մեր սիրուն լույսերը, չէ, այն պապաները, մամաները, որ երեխեքի ձեռքը բռնած, ուրեմն կոնկրետ ասեք, երեխու ձեռքը բռնած տանը, ասում եմ երեխեն պետք է ավիրված, ավիրված, դուք ձեր երեխեքին տանում եք, որ իրենք տեսնեն ավիրված պատվամշակութային համալիրը, դա տեսնեն, հետամնաց լամպճկեքը, դա տեսնեն, և այս ամբողջ զեղխությունը, շռայլությունը անպաշտպան ցեղասպանության եզրին կանգնած երկրի տանում եք, որ ձեր երեխուն 2 տարեկան, 4 տարեկան տանում եք ցույց տակ, ես տեսել, ես ասեցի, չէ տեսա, հիմա ո՞նց չխոսամ, ես ասեմ, սիրելի ծնողներ, շատ սիրելի իմ հայրենակիցներ, դուք ասում եք, որ մենք քանի անգամ խմած կլնեք երեխեքի կենացը, չէ, իբր իրանք ամենաշ երեխա սիրող,
Ba ira erehu siroh tsanova. Ուրիշ երեխուն չսիրի։ Ira այդպեսի բան, ուրիշ երեխա։ Ուրիշի, ախր ուրիշ չկա, չէ։ Ուրիշ այդպեսի բան, որ ասես եթե ցոցկալ է երեխուն, ես էլ սիրում եմ այն երեխու ցավը։ Չէ, բացի այդ, ես ուրիշ բան եի ասում։ Մարդը ոնց կարա իր երեխուն սիրի ու տանի զանգվածային միջոցառման վայր, որտեղ հսկայական կուտակում կա, որտեղ կարա լինի հրմշտոց, որտեղ իր 2-4 տարեկան երեխեն ընդամենը տանջվելու է, հասկանեք ինչ մարդ։ Չէ, դա չի խնդիրը։ Չէ, չէ։ Մարդ իր երեխուն սիրի եւ չհասկանա այն ծնողը, որ երեխուն ծնողը։ Անժելա, դու ավելի, լուրջ խնդիրների մասին ես խոսում։ Ես սկսում եմ, չէ, ինձ հետաքրքիր է, որովհետեւ այդ երեխու ծնողը, երբ որ չի մտածում ինքը իր երեխու մասին, ոնց կարա մտածի զոհված երեխու մասին, չի մտածի, ինքը ոչ, ինքը ուզում է տանի այդ երեխուն, որովհետև իր ուղեղում կա այսպիսի բան, որ դա այսօր լավ է, որ ես հետո հարևանուհուս կամ չգիտեմ տեքոր կնոջս ասեմ, գիտես մենք Երևան դայա։ Չէ, մենք ընդհանուր մարմին չենք։ Չէ, դա դու ավելի գլոբալ կարևոր խնդրի մասին ես ասում։ Իհարկե դա է։ Ինչ են ուզում անեն։ Տեսեք, մեկ անդադ էստեղ հարց է գրում, ամեն ինչ մի կողմ դնենք ու պատասխանենք մի պարզ հարցի, եթե փաշու վերջը դավաճան եք ամ թուրքի ինչ տարբերակ կա պայքարելու։ Պատասխանը մեկն է, այն ինչ պատասխանը մի բանի, այն ինչ պիտի անել թուրքի հետ, պարզ է, չէ, ինչ պիտի անել, պարզ է, բայց որ մենք պիտի ընդունենք, որ մենք կազմակերպած չենք, մենք թույլ ենք, պարզ պատճառով։ Չէ, բացի, գիտեք, մեր ժողովրդին պետք է մեդ, որ մոտենում են փողոցում, երբ որ քայլում են, նենց են գալի, նույն այսպիսի նմանատիպ ձևակերպում են տալի, ախր այսքան պրիմիտիվ չես ամեն ինչ, էլի, խնդիրը մենակ ինքը չի։ Այս մարդկանց մենք ոչ մեկն այդտեղ, այդ եմ ասում, ինքը պետք է հասկանա, որ մի հզոր մարմին է աշխատում ու մենք պետք է շատ ավելի ուժեղ լինենք, որ կարողանանք այդ մի հոգու, մի մարդու խնդիր չի, թե չէ այդ գիտեք ինչ այդ մասին այդ տարբերակներ չի։ Մենք ասում են նորից զենքեր են վերե պաշտպանական իրանց Թիկնազորի, այս գումարները որ տալիս են, որտեղ պարզ է, չէ՞, այն որ Թուրքիան ասում է կխփեն, որ ձեսիկը մեկ միատ հզոր, ես մի, բայց այդ հզոր առելի ուժը ոչինչ է դառնալու, երբ որ մի օր մենք կարողանանք կազմակերպել ու քայլերի ճիշտ հաջորդականությամբ այս ախտից մենք ազատվենք։ Այդ մի օր չի լինում, դա հետևողական։ Դա իհարկե, չէ, մի օրը դա արդյունքը տեսնելու է մարդիկ։ Ինչպես դուք ասեցիք, նաև մարուկները չան տեսել, ոչինչ չպետք է տեսել։ Չմտածել, որ հիմա ինչա թուրքի շներն էին իրենք, բայց այդ թուրքի շներին կարելի էր տանել խորհրդարան։ Ես այն ժամանակ հա ասել էի, այս թուրքի շները խեղճու կրակ են։ Սենց մի բան ասեմ, երբ որ մենք սիրենք իսկապես մեր հայրենիքը, Հայաստանը։ Դե լոթիշ չի լինում, է։ Պետք է սիրենք։ Դե եթե լոթիշ չի։ Պետք է սիրենք։ Իսկ հիմա ես մի անգամ ասել եմ, էլի եմ ասում, նորից եմ ասում, չգիտեմ ում եմ ասում, բոլորին եմ ասում։ Ժողովուրդ, ծանր բան են պատրաստում, կրթական համակարգի արմատական փոփոխություն, որը, որի նպատակն է աշխատանքից ազատել եմ, չգիտեմ արդեն թե ուզում են, չէ, հիմա տեսեք ինչ են գրել, հաստատեցին մեր տեղեկությունը, բայց Թումանյանին եւ Մաթեոսյանին բարձրացած պաշտոնից փոխվարչապետին ազատելու Նիկոլ Փաշինյանի որոշումը պայմանավորված է եղել այս տեսակետը։ Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանում տեղի ունեցած ռեկտորի ընտրություններով բանն այն է, որ իշխանությունն ամեն գնով ցանկանում էր ազատվել Կարինե Հարությունյանից, ավելին ընտրություններից մեկ օր առաջ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցը հրապարակել էր հրապարակում էր արել, մասնավորապես հայկական ժամանակաթերթը գրել էր, որ Կարինե Հարությունյանը մի շարք չարաշահումներ է թույլ տվել, որոնց շրջանակում գործը քնվում իրավապահ մարմիններում, լրատամիջոցը հաղում անելով իր աղբյուրներին հայտնել էր, որ ռեկտորը 4 տարում ինքն իրեն հատկացրել է մի քանի միլիոն դրամի պարգևավաճառ, ավելի քան 10 ուսանողի անհիմն տրամադրել է մի քանի միլիոնի դրամի, Սերժ Բազմատի ուսանողներից էլ վերցրել է մի քանի միլիոն դրամ ավելի, եւ այլն, ի պատասխան այսպես պայմանավորում են սրանով, որ ընտրվել է, ես էլ չեմ կարծում, ճիշտ ասած, որովհետեւ եթե դա լիներ ինքը իրեն գործից կազատեր անհիմն պարգևավճարների համար, եթե պարգևավճարն չէ, չեմ կարծում, նախ էստեղ դա շատ իրենց մոտ, ես չեմ ուզում այս թեման հիմա այսօր բանանք, իրենց մոտ ներքին շատ ծանր համորումային եւ միջ
կլանային արդեն ասեմ պայքար է ընթանում շատ ուժեղ, շատ ախորժակ չունենան, ոչ մեկ չի երազի, որտեվ այդ առումով չմտածեն մի քիչ այս կողմենքով միանգամից բկից կբռնի, այդա հոտար, այդտեղ հոտարություն է Նիկոլը եւ թույլ չի տա, մեկը կթփրտա, ուզմա օլիգարխ լնես, ուզմա նոր թփոշացող օլիգարխնեցի, ինքը գիտի, դու տեսնեք ազգային ժողովը մեկ-մեկ հիմա ինչ որ մի օլիգարխ գործարար ասում է, այդ ո՞նց եղավ, այդ բուքմեկերականները միլիարդներ է այստեղ, այն մեկն ասում է, ինքը շատ սահուն, սրան մի հատ ասում նրան տապտակի, մի հատ նրան տապտակի, նա Արսենյանը ճկուն, այն մարդիկ, որոնք իրեն մշտապես խորհուրդներ են տալիս, շատ լավ ուսումնասիրել են հայ ժողովրդի եւ հայ ժողովրդի տարբեր շերտերի մտածողությունը, հույզերը, ամեն ինչը։ Մենք պետք է հասկանանք, որ ճիշտ է, իրենք ուժեղ են, իրենք լավ կազմակերպված են, բայց նաև իմանանք, որ մենք շատ ուժեղ ներուժ ունենք, առողջ մեր ազգը, եւ ի վերջո մենք հաղթելու ենք։ Հիմա կասեն, ինչպես են հաղթելու, պայքարելով, տանջվելով, հետևողական աշխատանքով, չհանձնվելով, բայց նաև արձանագրելով, որ պարոն Դումանյան, ձեր ճակատին, միջև ձեր մահը, չգիտեմ ինչքան եք ապրելու, պարոն Մաթևոսյան, ձեր ճակատին դաջված է լինելու երկիր հանձնող, դավաճան, օկուպացնող, այս համակարգում, այս մարմնի աշխատող մարդիկ, այդ դավաճանի հանձնողի բան, պիտակը դուք դրանից ազատագրված չեք, նույնը ոնց որ այս Հայ Գրիգորյանում դիմադիներից ձայն տվեցին, Հայաստան Դաշինքը հայտարել է, որ մենք չենք մասնակցել, այո, նրա ոքեր Հայ Գրիգորյան քո ճակատին գրված է լինելու, որ հայրենիքը հանձնելուց դուք հիմա չգիտեմ գնացիք բդխի գրողի ծոցի, չգիտեմ ինչ նախագահի, դուք այդ դավաճ հայրենիքը հանձնողների ցուցակում ձեր անունը գրված է լինելու, հայրենիքը մնա թե չունա, հայրենիքը մնալու է, եթե անգամ դուք հույս ունեք, որ հայրենիքը չի մնալու, մեկը ձեր ճակատին, ձեր որդիների, դա չի մոռացվելու, չերակ դիացվում է, գնացին մոռացվելու, դա չի մոռացվելու, ես քան անդադար ասում եմ տղեկ, չխափնվեք, ժամանակը ոչ թե ձեր օգտին է աշխատում, այլ ի վնաս ձեզ, որովհետև ինչքան շուտ այս ամեն ինչ ավարտվի, այնքան ձեր դատաստանը, պատիժը մեղմ է լինելու, ինչքան ուշ, այնքան ավելի դաժան ու խիստ է լինելու, որովհետև այն ինչ որ արեցին, դա մենք չենք կարող մոռանալ, հանրությունը չի, այսօր եթե հանրության մի մասը ինչ-ինչ պատճառներով չի տեսնում, չի լսում, հետո դրանք այդ հանրության այդ կուրացված, արհեստականորեն խլացված մարդիկ, երբ որ սթափվեն ու հասկանան, թե իրենց ոնց են խաբելու, ինչ են արել, այդ մարդկանց դեմը առնել չի լինելու, այդ մարդկանց ոչ, այդ մեր նման գիրտ չեն են նրանք լինելու, սենց որ նստեմ, այսքան անդադար ասում եմ, եթե դուք իրոք սխալվել եք, ասենք կարային, չէ, տեսականորեն, Անժելա, երբ որ քայլերի սխալ հետ հանրագումարը բերեց պատերազմի, բերեց պարտության, բայց ամենակարևորը, բա դրանից հետո ինչու հրաժարական չտվեցիք, ինչու ներողություն չխա, ինչու է կարչել մնացել այդ աթոռներից, դուք բանկային համակարգ են ձախողում այս կամ այն երկրում, կամ ֆինանսական սխալ քաղաքականություն են իրականացնում, ներողություն են խնդրում, հրաժարական են տալիս, դուք ինչու կարճեցիք, չէ, ամեն ինչ պարզ է, նրանք կրում են դավաճանի երկիրը հանձնողի, այդ պիտակ իրանք կրում են, քո համոզմունքն այն, որ ասում ես վաղուց պարզ է, ես խոսում եմ հանրության մեծ մասի մասին, որոնց ականջները եւ նրանք, ինչպես Լարիսա Ալավերդյանը ասում, նրանք ովքեր պատերազմից հետո էլ ձայն են տվել ազգակործան պատուասին, նրանք ամեն օր դաժան բան ասեց, իրենց հացի հետ ուտում են այդ զոհվածների մարմինը, այո, բայց իրենք չեն գիտակցում, են իրենց խնդիրն այլևս, իրենց խնդիրն է, մեր խնդիրն էլ ուրիշ խնդիր է, մենք գիտակցում ենք երկիրը մերը, մենք գիտակցում ենք, որ պիտի այս հազարքարակուսին էլ ազատագրի, ջերմուկն էլ ազատագրի, Անժելա, ես ուզում եմ հանրությանը ասեմ, որ իմանան, ես եւ դու կարող ես երջանիկ, եթե քեզ անջատես, ես էլ պատկերացրու, գնանք ինչ որ միտեղ
Ես հանցագործը, որ մահվան եզին է հասցրել գնդապետի, չէ՞, զինվորականի եւ միջև հիմա նա կոմայի մեջ է։ Այս հանցագործը, իր հանցագործ եղբոր հետ միասին, որ իրեն հանեցին Վայոց ձորի մարզպետեր, հիմա իր եղբայրը փող մարզպետ է։ Այս հանցագործները կոնկրետ տեռոր են արել իր նկատմամբ, բոլորին սպառնալով, որ պետք է այստեղ ոչ մի գովազդ չլինի, բան։ Իրենց թվում է, ես պիտի դրանից սարսափած, ուրեմն Et ասեցիք մի հետարքի Ռուբեն Ռուբինյանը ասում է Էսինչ չան ինչ որ քպեից մեկը ելույթ էր ունենում ասում էր թե որքան բարի են հիմա ոստիկանները եւ ինչ դաժան էին միջև 18 թվականը Ռուբեն Ռուբինյանը ասում է Էսինչ չան ասում է ինչի է տանջվում այդքան բացատրում մարդիկ հոգու չեն իրենք տեսնում են որ միջև 18 թիվը Բռնություն կար, 18 թվից հետո բռնություն չկա։ Հասկանում եք, Արփի Դավոյանը ասում է, ի՞նչ եք խոսում, 18 թվից ի՞նչ ա է, 18 թվից հետո ի՞նչ ա եղել այս երկրում, որ դուք մի բան եք դժգոհում։ Ես հիմա, Մարիամ, ես հիմա մի բան միացնեմ, թող ուտեն իրանք սա։ Ի պատասխան իրանց այդ ամեն ինչի։ Ահա հիմա որյակ ուտեն սա։ Դեկերեք, այս մի հատ պատկերը այրեք, ոչ որ կարմիր բերետավորները ողջունում են հայրենիքը օկուպացրած հանձնողի եւ դրան զուգահեռ թե ոնց են խոշտանգում ինչ են անում երաբլորին ծնողներին։ Այս երաշխիք Ռումինյանի ոստիկանությունն է։ Մի քանի ծնողի վրա, մի քանի պապայի վրա, եկա հավաքեցին բարան, հիմա գալու են մեզ էլ գալու տարեք։ Այդ անասուններ, եկեք մեր երեխային տվեք մեզ, հետո ինչ ուզում եք արեք։ Չեք կարա, թե ուրեմն պապանցվեք։ Սպասելի է ձեզ համար գործողվածների ծնողների վրա նման բյուրթուշքը։ Հա, սպասելի։ Ինձ համար սպասելի։ Այո, սպասելի, որտեղ սրանք սրբություն չունեն։ Սրանք տղամարդ չեն։ Եթե տղամարդ լինեին, ստեղ չէին լինի։ Իրանք դուք պատկերացնում եք, իրանք պատրաստ են։ Լսել ամեն հայ հոյանք անպատվել, չգիտեմ ինչ, մենակ դրա համար ոչ ստանեն 2 կոպեկ փող։ Հասկանում եք, դա նշանակում է այս մարդիկ ոչ արժեքից գաղափար ունեն, ոչ ցերկությունից, ոչ մի բանից։ Այ հիմա անիծելու եմ, թե բարե մարդան չեմ ասելու, չգիտեմ, բայց բոլորը իրանք պիտի այն օրը ընկնեն, ոնց որ մեր իրանց բամաները իրանց Կերա հիմա սա կուտի չէ այդ ասողը։ Ով էր ասողը, ասեցիք Ռուբինյանը։ Պետք չի մեկնաբանել, պետք չի վարասել, ստացել, տեսեք։ Բան չեմ ասում, ես ուզում եմ, որ մեր հանրությունը իմանա, գիտեք, շատերը կան մեր կողքին, այդ թվում եւ վարչախմբի ներկայացուցիչներ, որոնք մտածում են, որքան ժամանակը անցնի, այնքան մոռացության կմատնվի այն, ինչ որ եղավ։ Ախր չեք հասկանում, որ այդպես չի լինելու։ Չեք հասկանում, որ այս ամեն ինչը մոռացության մեր երեխեքը Իրանք էլ էին ուզում ապրեն, ընտանիք ունենան, ուժեղ հայրենիք ունենան, ու այդ ուժեղ հայրենիքի համար իրենք գիտակցված, ես կրկնում եմ, գիտակցված զոհվել են, որովհետև իրենք չեն փախել, իմանալով փախչելու տեղերը, իրենք միջև վերջ կանգնել են, միջև վերջ կռվել են, բայց իրենք հո չէին ուզում զոհվել։ Արարացի տղայի օրինակը։ Իրենց, ես ասեմ, մի հատ այս երեխեքի մասին ես անթատ ուզում եմ խոսեմ, չգիտեմ, մեկ-մեկ ինձ թվում շատ եմ խոսում, մեկ-մեկ թվում քիչ եմ խոսում, բայց Կարենի մասին ոնց հիմա չհիշեմ, չասեմ, Միրզոյան Կարենի, Մեղրեցի, 18-19 տարեկան տղա, Շուշիում հասկանալով, որ արդեն մենակ ամնաց է, որ դավաճանված է, նախընտրեց գերի չընկնի, ընդ որում ինք իրեն պայթացնելով ինքը տղամարդ է, մենք ոնց կարենի մոռանանք, ասենք
Դե ոչինչ, հիմա եղավ, եղավ, հա, ոնց, այսօր Կարենը աղբեր ունի արդեն, բուջուրիկ, ուտանցեկան Կարենը, եթե հույսները գիտես, որ նա Անժելա, ասում են, սրանց ծնողները քիչ-քիչ ծերանալու են, վշտից մահանալու են, չգիտեմ ինչ են լինելու, կմոռացվի, կգնա, մենք էլ, չէ, այդ երեխեքը աղբեր ունեն, աղբեր ունեն, քույր ունեն, հարևան ունեն, սիրած աղջիկ ունեն, դեց չի լինի, դուք մի մոռացեք, որ այն երեխուն հիշում եք, որ 5-րդ ալիքի ռեպորտաժը աշկիս առաջա, իր տանից տանավեր դարձած երեխեն, հարցազրույցի ժամանակ ինքը մտածում է, ինքը չի պատկերացնում, որ այս աշխարհը դաժան է, 6-7 տարեկան երեխա էր, խնդրում էր, ասում էր, որ իմ շանը տեսնեք, կբերեք, երեխեն շան, իր շան մասին ասում է, չհասնենք շնիկին բերենք, ասում է, որ տենող եղի, տանտունը նկարագրում է, բա այդ երեխեն իր շունիկի մասին է մտածում, բա մենք, ես չեմ ասկամ, ասում է, նույն Ալեն Սիմոնյանը խորհրդան ինձ հակադարձում, ասում է, գիտեք, ասում է, կարող է ճիշտ եք ասում, ասում եմ, ինչպես պատերազմը օրենք ունի, իր օրենքներ ունի, այնպես էլ հետ պատերազմյան կյանքը օրենք ունի, որոնց թիվ մեկ օրենքը հետևյալն է, պարտության տարած ուժը չի կարող այլևս ղեկավարել, չի կարող այլևս ղեկավարել, ասում է, ժողովրդը մեզ քվե ա տվել, ախր դուք չպտի մասնակցեիք այդ ընտրություններին, որ մի հատ է ժողովրդին խափեիք կամ չխափեիք, չգիտեմ ինչ պատճառով, չի կարելի այսպես, սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ասում եմ, մենք չենք ասում մի ուրախացեք, մի ապրեք, մի ամուսնացեք, երեխեք մի ունեք, ընդհակառակը, ես ասում եմ, երեխեք ջան, շատ ամուսնացեք ու ամենաքիչը 4-5 երեխա ունեցեք, բայց ապրել էլ կա, ապրեք, արժանապատիվ ապրեք, արժանապատիվը գիտեք որն է, երբ որ դուք ապրում եք, ձեր մտքում հիշում եք, որ 18 տարեկան երեխեք են եղել, որոնք պետք է ապրեին ամուսնանային երեխա ունենան։ Հիմա Շիշ բռնողը կլինի, Տրթած Սարգսյանը, որտեն զեղ, շվայտ, ճող հարսանիքներ եք անում, այս խալը, հիմա մենք ինչքան խոսենք, այս ամեն ինչը միտեղ պայթելու է, եթե ինչ-որ մեկին թվում է, իրանք, ես իմ ով են, ինչ են, իրենց մոտ ստացվելու է, այ հիմա ասենցը չկա այդպիսի բան, սա բնության, աստվածաշնչի, ամբոլոր տեսակի են, են խորը, բրոցկու ասաց, տիեզերքից եկած այդ խորը, խորը տիեզերքից կլնի, ես իմ ինչ խորքերից կլնի, կան գրված, չգրված լիքը օրենքներ չինում այդպես, չի լինում, այս բաները պայթում են, հիմա ինձ լվեցրեք, այն մուսին խեղտեք, այն մուսին նստացեք, այս տղերքին տականքներ, դուք բանտում, կալանավարերում տականքներ, ինչ ստորություն ասես արել եք, պայթելու է ամեն ինչը ձեր գլխին, այս տղերք ուղղակի իրենց բարձր տղաներ են, եթերում չեն ասում ինչ են արել, պայթելու է այս ամեն ինչը ձեր գլխին, մեր տղերքը ուժեղ տղերք են բոլոր նրանք ոգեր եղել, չէ, բայց մենք այնպես չլինի, անդադար ասենք ես ուժեղ տղերքին, չէ, ընդհակառակը պետք է նենց անենք, որ այդ բան չլինի, բայց ես ուրիշ բան եմ ասում, այդ մենք այսօր այս թեմայի շուրջ խոսեցինք շատ, ես ուզում եմ մեր հանրությանը դիմեմ այն մարդկանց, որոնք ասում են, հա ինչ ա եղել, որ դե եղել եղել ա կամ զինվոր էին պտի զոհվեին, այսօր ես հարց եմ տալի, եթե մեկի տանը, մեկի չգիտեմ հորեղբոր տանը, Բաքվում գերի տղա լիներ, իրենք ես նույն ձևով իրենց թույլ կտային, ես ճող տոնակատարություններ անել, իհարկե, բա իրենք պետք է հասկանան, ախր այն տղեն, որը այսօր բանտում ա Բաքվի, մենք չենք կարող, մենք բարոյական լինենք, մեզ թույլ տանք, ես ցոփ ու շվայտ, զզվելի ես արհեստական, ես լուսավար տոն ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, արա չէ, ոնց կնշեի, ամեն մեկը պետք է մտքում պատկերացնի, ես ոնց կնշեի նոր տարին, եթե ունենայի զոհված որդի, զոհված եղբայր, կամ բանտում Բաքվի գերության մեջ գտնվող եղբայր, այ հենց հանրությունը ցենց ապրի, բոլոր հարցերը շատ արագ-արագ լուծվելու են, եւ մեր իմ խնդիրը,
քո խնդիրը, իմ ընկերների խնդիրը, սա է, որ չհոգնելով հանրությանը ասենք, սա է ճշմարտությունը, սա է այլ ճշմարտություն չի կարող լինել, չի կարող այդպես լինել, մենք չենք կարա ինչ-որ հաջողության ասնենք, եթե մենք չենք տեսնում ինչ ա եղել, մենք խափում ենք, ասում ենք, ի՞նչ ա, պարտությունը դա հաղթանակ է, զոհվելը կյանք, չգիտեմ, աղքատությունը հարստություն։ Հիմա դուք տեսել եք գները, ինչ սարսափելի, ես հազարից մեկ եմ խանութ մտնում, բայց որ մտնում եմ, ես հիշում եմ, որ 2007 թվին 10,000 դրամով ինչերով էի դուրս գալիս, 2017 թվին և հիմա, հենց մի հատ հիշեք 10,000 դրամով ինչ կարող էի առնել 17 թվականին, 7 թվականին առաջ ասում էին, տրանսպորտը ուզում ենք 100-ից 150 դրամ, այ վայ, ոնց կլինի։ Ոչ մի այ-վայ էլ չկար, կազմակերպված բան տեղի ունեցավ։ Ոչ մի այ-վայ, ինչ այ-վայ, հերիք ասեք, այս հասարակությունը արդարություն է ուզում, սուտ։ Հասարակությունը դա ստից բան է, չկա էլ։ Աշելա ջան, ես հիմա հասարակությունը հանուն չկա, ամեն ինչ կազմակերպված ա եղել։ Այ դու առաջ ընկար ու ասացի, եւ եթե իրոք մեր հանրությունը այդքան սկզբունքային է ու պայքարում է գնաճի, չգիտեմ, էլեկտրոէներգիայի դա, այսքան ժամանակ դուք տեսած կա մանկավարժները գործադուլ անեն, պահանջեն։ Հիմա հասկացաք, որ ամեն ինչ կազմակերպված է։ Իհարկե, հիմա հասկացաք, որ ոչ մի ցասում է, ընդվզում է, հեղափոխություն է։ Դերասանների ակտ, բա ուր են այդ դերասանները։ Այն դերասանները Ամերիկայի ջանդամուտ ու այն դերասանները, որ 50 դրամի համար, որ քանկանում էր տրանսպորտ, ես չեմ հիշում դրանց, բայց ես հիշում եմ, որ իրենք ակտիվ մասնակցում էին։ Պետրոս էս, Պետրոս էս, բա մի խոսք չկարացակ ասեք, այս ամենի չի, հայրենիք տվեցին, Շուշի տվեցին, Շուշիի նման քաղաք տվեցին։ Հիմա հասկացա, որ կազմակերպված էր, որ դա սուտ էր, միֆեր և բլեֆեր։ Ես ուզում եմ ասեմ, որ ինչև է, մենք արդեն ավարտում ենք, պարոն Ազարյան։ Չենք ավարտում, ընդհատում ենք, որովհետև էս անդադար խոսակցություն է, և հանրությանը մենք պետք է օգնենք, գիտեք, այն որ ասում է Տիգրան Հակոբյանը, ասում է, գիտեք, այս ամեն, ես իմիջի անուն կուզենա այս տաղավարում չտայ, էլի այս ալիքով սենց, այն ալիքովն է, այս գողի անունը մի տվեք, ինքը գող է, Տիգրան Հակոբյանը ընդունել է, որ ինքը գող է, ինքը դատարանում ասել է, այո, ես այդ փողը վերցրել եմ, հետո խնդրել Աղաչելով Սերժ Սարգսյանին, ազատ են արձակել, գողը, դրա գողության համար մարդը դատվել է, մտքից թելը կտրեցի, ուրիշ բան է, գողի անունը տա, այդ գողը այսօր որոշումը կապուղի տա, այդպես չի, նա գող, հիմա դա եմ ասում, բայց այն ինչ որ անում է այսօր երկու հերոստալիկ, ես անունները տալու եմ, չգիտեմ դրա համար դու գանվելու ես, Արմենիան ու Շանթը իրան ցուցադրած սերիալներով նպաստում են հանրության դեգրադացիային։ Ես մեկ էսօր չի, դա արդեն երկար չեմ ասում հիմա, դա երկար երկար տարիներ, բայց մենք ես երբ որ մարզ եմ գնում, մարզեր մեկ-մեկ հեռուստացույցով այդ ձայները լսում եմ, դա սարսափելի է, դուք հասկանում եք որտեղից ա գալի այդ մտածողությունը, ամեն ինչ դրա համար եմ ասում, մանրուկներ, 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 հետո ասում եք, իսկ դուք գնացեք այսօր, ես լրագրողներին եմ կոչանում, թող համալսարանների մոտ պտտվեն, երիտասարդ տղաների հետ խոսան, ինչ է կատարվում, մարդկանց տրամադրում են, հոգեբանորեն համոզում են, որ ճիշտը լավ տղան պետք է ամեն ինչ անի, նույնիսկ առողջության մասին տեղեկանքներով, որ բանակ չգնա, ես ա իրավիճակը։ Դե իրենք է տանում, մի թեմայի և ավարտեն կարճ, խնդրում եմ արձագանքեք, տեսեք, մի վտանգավոր բան կա, այս գիծը բռնել էր նաև ընդդիմությունը, ժողովրդը, այսպես է ժողովրդը, այնպես է ժողովրդը, չէ, ժողովրդին բերեք հանգիստ օրը, և ժողովրդ ասելով այսպես թևերը ժողովրդին, ժողովրդին էլիտան ա կերտում, ժողովրդին էլիտան ա կերտում, ոնց էլիտան ա, այնպես էլ ժողովրդն ա լինում, էլիտան պատասխանատու է, իհարկե, բերեք ժողովրդին հանգիստ թողնենք, երբ որ մենք ասում ենք էլիտան պատասխանատու է, սա նշանակում է պատասխանատվության շատ ավելի մեծ չափաբաժին ունի ընդդիմությունը, նախկին իշխանությունները, որովհետև մենք այսօրվա իշխանության հետ կապված կարծեմ խոսեցինք, որ իրենց հետ կապված ամեն ինչ պարզ է, իրենք ինչ են անում, ընդհակառակը ինչքան քիչ, իրենք բերեք իրենց, թողենք իրենց հետ, իրենք իրենց կուտեն, բայց մի կարևոր բան կա, եկեք ասենք, ես վերջերս հա մարզերում եի, նկատելի է մեծ բանը, մեծ հիասթափություն կա,
Ես եթե անկեղծ եմ, ինձ մոտ էլ այդ պահը կար, բայց ես չգիտեմ, միշտ ասում եմ, որ հայրենիքն ինձ ուժ ատարի, չես էլ իմանում որտեղից, մեկը ինձ վերագտնում եմ, ասում եմ հանձնվել չկա, որովհետև այս պայքարը անգամ այդ բոմժերի հետ, իրանց օլիգարխների բոլորի համար է, իրականում իրանք էլ չեն գիտակցում, երևի վերջին պահին, որ թուրքը իրանց քեղտի կհասկանա, որ իրանց պայքարը ճիշտ է, կոտրված են պարոն Ազարյան, որովհետև այն ինչ որ տեղի ունեցավ ազգային ժողովում, մարդիկ էին, որտեղ Վարդևանյանը մյուսը, չեմ ուզում մանուկների մեջ մտնենք, այս մարդիկ պայքարի մեջ էին, առաջամարտիկ էին եւ այլն եւ այլը, սա կոտրում է մարդկանց։ Իհարկե, չի կարող ազդեցություն ունենալ։ Սա իր ազդեցություն ունի, ես կուզենայի երկու խոսք ասեք այս ամենի հետ կապված, որ այն անել վստահ լինեն, չի հիասթափվեն։ Չէ, հիասթափելու ոչինչ չկա, ոնց ազդատակամ էինք նպատակային այս իրավիճակից երկիր դուրս բերելու, այնպես էլ հիմա է եւ վաղնել այդպիսին պտին, սա անդադար հետ դարձի ճանապարհ, չէ, չէ, ինչ հետ դարձի ճանապարհ, ոնց կարող է հետ դարձի, այդ ես ասում եմ, հայրենիքը, պետությունը մեր, ընդունենք մեր երեխան է, ընդունենք մեր ծնողն է, մենք կարող ենք մեր երեխու առողջության համար պայքարենք, պայքարենք, հետո այս կամ այն պատճառով կամ մեր հորն ու մոր համար, հետո ասենք դե լավ է, հոգնեցինք իր առողջության կամ կյանքի համար պայքար, չէ, նույնն էլ այ մենք ուղղակի ես իմ ընկերներին բոլորին խնդրում եմ, բոլորս հասկանանք, որ այս հայրենիքը ինքը սրբություն է ու բոլորիս տունն է, ինքը բոլորիս ընդհանուր տունն է, սա այստեղ մենք պետքա, եթե միչև հիմա օրինակ 10 բալով ենք պայքարել, 20-ով պիտի պայքարենք, 20-ով ենք պայքարել, 40-ով պիտի պայքարենք, ու ես ուզում եմ ասեմ, որ մի ասեք, մի ընկճվեք, մի վհատվեք, որովհետև այս, գիտեք, չի կարելի ասել, դե երկու ամսում եթե չստացվեց են, ինչ-որ ուզում էինք անենք, ուրեմն դե մենք գործ ունենք, հզոր, ուժեղ, հզոր չէ, ահրելի ուժի դեմ ենք, մենք փոքր էս էս ազգային բանշերտը, թրքա, սորոսը, արևմտա, ինչ-որ մի հատ ահրելի ֆինանսների, մեծ գումարների, այսինքն մենք պետք է հասկանանք, բայց ես որքան իրանք շատ փող են ծախսում, ես այնքան ուրախանում եմ, որովհետև հասկանում եմ, որ մենք իրականում ավելի ուժեղ ենք, քան մենք ինքներս մենք գիտակցում ենք, շնորհակալություն, շնորհակալ եմ։